թույլ եմ տալի ասեմ, որ վերաքննիչ դատարան անգրագետ որոշում է կայացրել։ Ինչի համար եմ ասում, որովհետև երբ որ համադրում եմ Խաչատուր Քոքոբելյանի ասածն ու վերաքննիչ դատարանի պատճառաբանությունները, գալիս եմ այդ եզրահանգումը։ Չէր կարող իրան հարգը գավաբանը նման որոշում կայացնել։ Դրա համար էլ Նիկոլն ասում է, պատերի տակ նստածող դատավորներ կան մեզ երկրում։ Ինչի համար ասում, որովհետև կան, դատավորն իրան հարգել չի տալու։ Ինձ ասում եք հարգեք դատարանին, ոնց հարգեմ, երբ որ երկրի վարչապետն ասում է, պատերի տակ են նստածող դատավորներ կան, այն դեպքում որ մի հատ դատավոր չի կանգնում ասում, ես պատերի տակ եմ նստածող դատավոր չեմ։ Բայց քրեական գործը ընդել հարուցեցեք, դատարանի նկատմամբ անհարգալից վերաբերմունք է ցուցաբերել։ Նրա նկատմամբ քրեական գործ չկար հարուցած։ Իսկ ես, երբ որ իմ նկատմամբ ապօրինի քրեական վարույթ եք նախաձեռնել, դատավորի ցրիկ եմ ասել, ասում եք դատարանի նկատմամբ անհարգալից վերաբերմունք։ Բայց մարդ եմ, բա 3 տարի կալանքի տակ գտնվելուց հետո մի հատ առարկայական ազդեցություն ասեն, դու մեղադրվում ես այս վարարքի համար, այս փաստական տուժալի հիման վրա։